անժամանակ կյանքից հեռացավ Ալինա Նորայրի Պոդոսյանը, ծնված 2010 թվականին Նինոծմինդա քաղաքում։ Հուղարկավորությունը տեղի կունենա հունվարի 30-ին Նինոծմինդայի գերեզմանատանը։ Հարազատները, բարեկամները խորը վշտով սգում են իրենց սիրելի Ալինա Պոդոսյանի մահվան կապակցությամբ եւ ցավակցում ընտանիքին։ Կորցնում ես միանգամից, կորցնում ես առանց նախապատրաստվելու։ Կորցնում ես այն դեպքում, երբ ամենաքիչն էիր սպասում։ Կորցնում ես այն ժամանակ, երբ ընդհանրապես պահը չէր դրա։ Կորցնելուց հետո հասկանում ես, որ տեղը դատարկ մնաց։ Խոր անդունդ, անարձագանք, լռություն։